Հայաստան, անունը տալիս, ժայրի մեջ մի տուն եմ հիշում, ալևոր կամուրջի հոնքին, ծիծեռի մի բույն եմ հիշում. Թեքված մի մատուռ եմ հիշում, և բերդի տեղահան մի դուռ, ավերակ տաճարի մի վեմ, և բեկված մի սյուն եմ հիշում. Հիշում եմ լքված մի թոնիր, վերանին մամրոտած մի խուբ, մամրոտած որ մի խորոչում, մասրենու վարսաթապ մի թուբ. Աշխարի քարերին մաշված, աշխարից խրոված մի ցուբ, և հեռվում, ինչ որ ուշացած, ձիերի դոփյուն եմ հիշում. Արևոտ մի սար եմ հիշում, ճակատին ձյունի բատարիկ, սարնի վար բարակ մի առու, շուրթերին հայրեն ու տաղիկ, ցորենի կանաչ արտի մեջ, առվույտի կապույտ մի ծաղիկ, և արտի եզրին մենավոր, մի բարդու շրշյուն եմ հիշում։